Moscovan Washingtonine փոխանցել անվտանգության երաշխիքների մասին պայմանագրի ռուսական նախագծին ամերիկյան պատասխանի վերաբերյալ արձագանքը։ Փաստաթղթում նշվում է, որ ամերիկյան կողմը կառուցողական պատասխան չի տվել ռուսաստանի առաջարկներին, մասնավորապես ՆԱՏՕ-ի ընդլայնումից հրաժարվելու, նախկին խորհրդային երկրների տարածքում ռազմաբազաներ չտեղակայելու մասով։ Միացյալ Նահանգների և ՆԱՏՕ-ի աջող ռազմական ակտիվությունը անմիջապես ռուսական սահմանների մոտ տագնապ է հարուցում, մինչդեռ մեր կարմիր գծերը և անվտանգության ոլորտում արմատական շահերը, ինչպես նաև ռուսաստանի դրանք պաշտպանելու ինքնիշխան իրավունքը նախկինի պես անտեսվում են, նշել են ռուսաստանի արտաքին գործերի գերատեսչությունում, հավելելով, որ անհրաժեշտության դեպքում Մոսկվան համապատասխան գործողություններ կձեռնարկի, այդ թվում ռազմատեխնիկական բնույթի։ Ըստ ռուսաստանի արտաքին գործերի նախարարության հրապարակած փաստաթղթի, Ուկրաինայի շուրջ իրավիճակի լիցքաթափման համար մասնավորապես անհրաժեշտ է դադարեցնել Կիևին զենքի մատակարարումները, հրաժարվել Ուկրաինայի և ՆԱՏՕ-ի երկրների համատեղ զորավարժություններից։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը հայտնել է, որ Վաշինգտոնն ուսումնասիրում է անվտանգության երաշխիքների վերաբերյալ Մոսկվայի արձագանքը։ Մինսկի համաձայնագրերի հիման վրա Դոնբասում ճգնաժամի կարգավորման հարցում առաջընթացը կարող է նպաստել Ռուսաստանի հետ անվտանգային հարցերով ավելի ակտիվ քննարկումներին, նշել է նա։ Փետրվարի 18-ին ամերիկյան կողմի նախաձեռնությամբ նախատեսվում են հեռախոսային բանակցություններ Միացյալ Նահանգների և Ռուսաստանի պաշտպանության նախարարների միջև։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենն էլ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովին է առաջարկել հանդիպել Եվրոպայում։ Այդ մասին նա հայտարարել է Ուկրաինայի հարցով ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստում։ «Ես նամակ եմ ուղարկել Ռուսաստանի արտգործնախարարին հրավիրել հանդիպման, քննարկելու, ինչ քայլեր կարող ենք ձեռնարկել ստեղծված ճգնաժամը կարգավորելու համար», նշել է նա։ Պետքարտուղարն առաջարկել է նաև նոր հանդիպումներ անցկացնել Ռուսաստան-ՆԱՏՕ խորհրդի և ԵԱՀԿ մշտական խորհրդի շրջանակում։ Միացյալ Նահանգների պետքարտուղարության խոսնակ Նեդ Փրայսի փոխանցմամբ ռուսական կողմը պատասխանել է Բլինքենի նամակին, հանդիպման ժամկետ նշելով հաջորդ շաբաթը, ամերիկյան կողմն ընդունել է առաջարկը։ Ուկրաինայի զինված ուժերի ստորաբաժանումները երկու անգամ խախտել են հրադադարի ռեժիմը Լուգանսկի ժողովրդական հանրապետության ժողովրդական ոստիկանության պատասխանատվության գոտում։ Այդ մասին հայտնել են հրադադարի ռեժիմի վերահսկման և համակարգման միացյալ կենտրոնից։ Կենտրոնում Լուգանսկի ներկայացուցչության փոխանցմամբ կրակոցների հետևանքով Նիկոլաևկա բնակավայրում վնասվել են բազմաբնակարան շենքերի ապակիներ։ Դոնեցկի ժողովրդական հանրապետության ներկայացուցչությունը նույնպես հայտնել է հրադադարի ռեժիմի խախտման մասին։ Ուկրաինայի զինված ուժերի ստորաբաժանումները փետրվարի 18-ի առավոտյան կրակել են հանրապետության տարածքի ուղղությամբ, արձակելով 122 մմ տրամաչափի 12 արկ, ասված է հայտարարության մեջ։ Պաշտոնական Կիևը հրադադարի խախտման մեջ մեղադրել է մյուս կողմին, նշելով, որ Ուկրաինայի զինված ուժերի գործողությունները կրում են բացառապես պաշտպանական բնույթ։ Զինված ուժերի գլխավոր հրամանատար Վալերի Զալուժնին հայտարարել է, որ Ուկրաինան Դոնբասում հարձակողական գործողություններ չի նախատեսում։ Ուկրաինայի վրա հարձակվելու Մոսկվայի պլանների մասին հայտարարությունները, այդ թվում Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի կողմից, սրում են իրավիճակը։ Այդ մասին հայտարարել է Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկու կարծիքով էլ ռուսական հնարավոր հարձակման մասին հաղորդումները աշխատում են Ուկրաինայի դեմ։ Սա անկասկած միայն կորուստների պատճառ կարող է դառնալ, և կարևոր չէ, թե ով է տարածում այդ լուրերը, նշել է նա։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը, սակայն, համոզված է, ՆԱՏՕ-ի քարոշչությունը Ուկրաինա-Ռուսաստանի հնարավոր ներխուժման մասին ուղղված է կանխելու այդ ներխուժումը։ Այն, որ մենք խոսում ենք ռիսկերի մասին, չի նշանակում, թե հավատացած ենք, որ ներխուժումը 100% հավանականությամբ տեղի կունենա, նշել է Ստոլտենբերգը։ Ուկրաինայի շուրջ լարվածությունը լինելու է այսօր մեկնարկող Մյունխենի անվտանգության համաժողովի առանցքային թեման։ 58-րդ միջազգային ֆորումն այս տարի անցկացվելու է արկածևաչափով։ Գերմանիա կժամանեն շուրջ 600 քաղաքական գործիչներ, գործարար և գիտական շրջանակների, ինչպես նաև իրավապաշտպան կազմակերպությունների ներկայացուցիչներ ամբողջ աշխարից։ 1999 թվականից ի վեր առաջին անգամ Ռուսաստանը պաշտոնական որևէ մակարդակով չի մասնակցում համաժողովին։ Դիանա Գասպարյան, Լուրեր։